ասիգայնորն է, որ դերը ստեղծած է, եւ այսօրվա մեջ պիտի ուրախանանք եւ փառավորենք իր Սուրբ անունը։ Գողջունենք բոլորդ մեր փրկչին, դեր Հիսուս Քրիստոսի անունով, անունը, որ ամեն անուն է բարձր է, եւ անունը, որուն ամեն ձունգ պիտի ձրի, եւ ամեն լեզու պիտի թավանի, դերդերանց եւ թագավոր թագավորած։ Մաշտամունքը պիտի սկսենք Աստծո խոսքի ընթերցումով, կհրավիրենք, որ ոտքի գայնինք, եւ պիտի ընթերցեմ 136-րդ Սաղմոսեն առաջին քանի մհամարները։ Քոհացեք Տերոջ մեն, վասնզի փարի է, վասնզի անոր ողորմությունը հավիդյան է, քոհացեք Աստվածներուն Աստուծո մեն, վասնզի անոր ողորմությունը հավիդյան է, քոհացեք Դերերուն Տերոջ մեն, վասնզի անոր ողորմությունը հավիդյան է։ Դեր օրդներ Սուրբ խոսքին ընթերցումը մեր պաշտամունքի ընթացքը կշարունակենք միասին երգելով Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ շարագանը։ Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ, որ են ասված Աստված մեծավ, խաղաղության ձայն հնչեցավ, Սուրբ ողջույնի ռաման գվավ, եկեղեցիս մի Համբույրը սոտ լրման դվավ, թշնամությունն հեռացավ, սերն ընդհանուր ռսփռեցավ, արդ պաշտոնյա հարցյալը սայն, դուք օրդնություն իմի պերան, մի աստագան ասվածության, որուն սրոպեք են սրհան։ Մեր դերը և մեր աստվածը, Հարկ պատիվ զորություն քեզի գվայլ է բոլոր տարերու մեջ։ Այս տերունական առավոտուն, որպես հունավորներ, որպես ժամանակավոր կյանքի մեջ եղող անհատներ, եկած ենք մեր հավիտենական Աստվածը բաշտելու, անոր հետ հանդիպելու, անոր երկնային պատգամը լսելու, խրախուսվելու, զորանալու, ուրախանալու և ծնձալու դերոջմով, որովհետև ամեն բան աշխարի վրա փոփոխական է և ժամանակավոր, սակայն փառկուտանք, որ ինչ որ ցունես և ինչ որ գուտաս վերեն, երգինքեն այդ մնայուն է, ուստի մեր աչկերը գսևերենք թեպի երգինք և գնայինք մեր աստծուն, որ օրդնություններու ագը և աղբյուրն է, գնայինք մեր աստծուն, որ իր միածինը չխնայեց և աշխարի մարդոց մեղկերուն համար Հաչին մատնեց զանիգա, որպեսի մենք այս ժամանակավորեն գարենանք անցնիլ հավիտենական
Եվ ունենալ հավիտենական կյանք, փառկուդան ով դեր, որ դագավին այդ թուրը բաց է, եւ դագավին շատ հոգիներու գխոսիս, որ ժամանակը ձախու առնեն, արդորան նեղ թռնեն ներս մտնել, որպեսի հավիտենական փրկությունը իրենց բաժինը եղած ըլլա։ Փառկուդանք այս արավոտ մեր գյանքերուն համար, կգիտակցինք, որ գյանքի աղբյուրը ունես, երբ կսես աբրիր գաբրինք, կաղոթենք ով դեր, որ մեզ միշտ հաղորդ պահես երկնքի զորության հետ, միշտ հաղորդ պահես իրական գյանքի աղբյուր եղողին հետ, միշտ հաղորդ պահես մեր երկնավոր հորը հետ, որ ամեն մխիթարության, ամեն զորության, ամեն ուրախության աղբյուրն է։ Կխնդրենք ով դեր, որ այսօր այս պաշտամունքի միջոցով մեզ մե ամեն մեկուն խոսիս, մեզ մե ամեն մեկը այցելես, քո դեպնտես հավատքի մեջ, շնորհես, որ վգայող գյանքեր եւ շրթունքներ ունենանք, գարենանք ապրիլ օրը օրին քեզի ապավինելով եւ քեզի հուսալով, գաղութենք, որպեսի քո ներգայությունդ բոլորիս ըսկալի լա, շարժե մեր հոգիները, գերագրե մեզ, եւ գարենանք սել դերոչը դունը կացինք, ուրախացանք, փառավորեցինք մեր աստծուն, հիշեցինք, որ սիրո աստված է, ողորմած աստված է։ Երբ եկած ենք ով դեր քո դունդ, եկած ենք որոշ հարցումներով, եկած ենք որոշ ծառափերնությամբ, սակայն եկած ենք հաստատ համոզումով, որ թուն կպատասխանես մեր հարցումներուն, գլուծես մեր հարցերը եւ մեր գյանքերը գտնես շիդակ հունին մեջ։ Կաղութենք մեր ընդանեկան բարականերուն համար, որոնք այս տերունական արավոդուն քուդանդ մեջ չեն, ուր որ են չարեն բահես, ուր որ են արթնցնես, ուր որ են հրավիրես մեկտեղ քուդանդ մեջ սիրելիներով, ընտանիքներով քեզ բաշտելու, որովհետև գարջ ժամանակ վերջ այս պաշտամունքի բադեհությունն ալ գվերցվի, շնորհևոր ժամանակը ձախու առնենք, գաղութենք այս երկրին համար, որում մեջ գաբրինք, առանցնա շնորհում է այս երկրի մեջ ապրիլը, սակայն կտեսնենք դակնու վրա վիճակներ, որ միայն թուն կրնաս ուղել, շտկել, թասավորել, գաղութենք աշխարի խաղաղության համար, գաղութենք մեր հայրենիքին համար, Արցախին համար, գաղութենք, որպեսի քու գամքդ երկրի վրա գադարված լա, սկսյալ մեր գյանքերեն։ Գնային քեզի, որպեսի այս պաշտամունքի միջոցով խոսիս ուստի երկերը, աղոտները, ծանոցում, աղոտք եւ խոսքիտ մադագարարությունը ամեն փանք ու ցերկերուտ կհանցնենք, չենք մորնար հիվանդները, գարոդյալները, փառկուդանք անոնք, որ ավելի լավ սկալով քուդանդ մեջ են, գաղութենք ով դեր ոչ թե արժանիք մու ունինք, այլ գաղութենք մեր դեղ մերնող եւ մեզ հավիտենական սիրով սիրող դեր Հիսուս Քրիստոսի անվանը փառքին համար, որուն վայել է փառք պատիվ եւ զորություն այսօր եւ հավիդյանս, ամեն։ Մինչ ոտքի վրա ենք մեր առաջին երգը պիտի լա 625-ը, ով արարիչ հզոր հայր հավիտենական։
Still, dere davor inchpes yerketsink mer kordze la havidyan zing harapanel. Minch ima zhamanakne vor giraknoriay yerekhanere artsakvin, agoteng irents hamar, agoteng irents tasaduin hamar, vor dere ortnaper bahmda irents. Yev menk kesharnagenk yerketsoghut'yune 23-րդ երգը երգելով հենում հավիդենական փազգաց Ինչ կաց երբ նային ընկերակցություն հենում հավիդենական Ankin ortutyun yev khagagutyun henum havidenagam pazgat henum henum abahoviren vstahat henum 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 havidenagam I sur jumpum met enum havidenagam pazgat os paili baitar yernis luistanchet enum havidenagam pazgat enum enum abaviren vstahat Henum, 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 havidenagam pazgat. Anvach anvaran, misht yerkov tzentzman, henum, havidenagam pazgat. Os chagagutyun, kedi enaman, henum, Havidenagam pazgat.
փոխասած ընթերցումը երկարաններուն եդևը 15-ն է, անոնք որ երկարանի գեհետևին, երբ պատրաստ ենք, ոտքի գայնինք, քրիստոնեական վարմունք արնված է Մաթյոս ավետարանեն։ Լսերեք, որը սվեցավ աչկի դեղ աչկ, ագրայի դեղ ագրա։ Եվ մեկը, որ ուզեք հեզի հետ թատ վարելու ու կուշաբիգըտ արնե, թող դուր անոր կու վերարգու դալ։ Եվ ող որ կեզ ավար կրնել, ու մողոմ ընչախ առաջ չէ, կնա անոր էր ենյում։ Կեզ մե ուզողին դուր, ու երես մի թարցներ անգե, որ գուգե կեզ մե փող արնել։ Բայց ես ցեզի գսեմ, սիրեցեք ձեր թշնամիները, օրհնեցեք ձեզ անիծողները, բարի արեք անոնց համար, որ ձեզ գադեն, ու աղոտ կրեք անոնց համար, որ ձեզ գչարչրեն ու գհալածեն։ Վասնզի եթե թուք ձեզ սիրողները սիրեք, ինչ վարձք ունենակ, չէ որ մաքսավորներն ալ նույնը գնեն։ Եվ եթե միայն ձերը հայներում հայեր տալ, ինչ ավելի գներ ուրիշները, չէ որ մաքսավորներն ալ նույնը գնեն։ Ուրեմն թուք գադարյալ եղեք, ինչպես ձեր երկնավոր հայրն ալ գադարյալ է։ Միասին, քանզի ինչ թադաստանով որ թադեք, անով պիտի թադվիք, և ինչ չափով որ չափեք, անով պիտի չափվի ձեզի։ Ձեր օրհներցու խոսքին ընթերցումը հրամեցեք։ Մի քանի ծանցումներ կան, ուզենք ձեր ուշարպյան հանցնել, գտեղեկանանք, որ ձեզ մեր ոմանք արձանագրված են Discovery սեմինարի համար, ուրախենք, սակայն կխնդրվի, որ ձեր իմեյլներուն հետևիք, հավանապար այդ սեմինարը դեղի ունենա օգոստոսի վերջին շաբաթ օրը կամ սեպտեմբերի առաջին շաբաթ օրը։ Ուրեմն ձեր իմեյլներուն նայեցեք և կկաչալերենք անոնք, որ հետաքրքրված են անգլերենով, շատ բաներ կսորվիք, շատ բաներ սորվելու պետք ունիք, Աստծո խոսքեն կկաչալերենք, որ արձանագրվիք իմեյլի միջոցով և գարենակ մասնակցիլ։ Դեր գամի եկեղեցին կծրակրե օգոստոս 20-ին ունենալ նախաճաշմը, և այս նախաճաշը միսիոնարական հանցնախումբին կողմէ է։ Դերգամի եկող գիրագի ավելի մանրամասն ծանոթություններ կունենաք հանցնախումբի անդամները մեկուն կողմէ, և նաև կուզեմ ասել, որ եգող գիրագի դոմսերն ալ պատրաստ կլա, ամեն մեկ դոմսը $20 է, միսիոնարական ծրագրի կհատկացվի։ Դերգամի անցյալ երեքշաբթի սերդողություն չգրցանք ունենալ տարբեր պատճառներով, սակայն այս երեքշաբթի ժամը 7-ին Նեհեմիայի վերջին գլուխի սերդողությունը կունենանք։
Թեև ժամանակ կա, սակայն երկրորդ ծրագիր մնալ ունի միսիոնական հանձնախումբը սեպտեմբեր 24-ին շրջապագի մեջ Փածոտյա ճաշկերույթ։ Շրջապագին մասին խոսելով դերգամի այս ուրբաթ օր movie night է։ Բոլոր երեխաները, բոլոր անոնք, որ online արձանագրվեր են իրենց ծնողներով գրնանկալ եւ Փածոտյա այստեղ դիտել movie-ը, popcorn ուտել, իրար հետ հաղորդակցել, կհավատանք, որ լավ ժամանակ պիտի ունենանք։ Ժամը 7-ին հրավիրված են բոլոր երեխաները, անոնք, որ դագավին չեն արձանագրված, կքաչալերենք, որ արձանագրվին։ Եթե մեկը գուզե իր աթորը կամ որոշ կարպետը հետը բերել, որ վրան նստի, թեև մենք որոշ չափով ունենք, կհատկացնենք, կքաչալերենք, որ այդ ուղությամբ բերեք եւ միասին այստեղ լանք ուրբաթ երեգոյան։ Անշուշտ լուրերուն կհետևինք եւ կտեսնենք, որ Քենթակիի մեջ ավերներ կգործե չրհեղեղը եւ ահագին տասնյակ հոգիներ մահացած են, աղոթող լանք Քենթակի նահանգին համար դերը միջամդե։ Քալգիրագի հաղորդություն կունենանք, երբ նախավես կհայտարարենք, որպեսի ամեն մեկս պատրաստվինք։ Հավատացյալներու համար պատրաստվիլ կնշանակե Աստծո հետ հարաբերության մեջ առողջ լալ, նաև մարդոց հետ հարաբերության մեջ առողջ լալ։ Եթե ոչ վերինին հետ եւ մարդոց հետ շիտակ հարաբերության մեջ չենք, այդ հաղորդությունը օրտնություն լալու փոխարեն գլա անեցք։ Սկուշ պետք է լանք, երբ Տերոջ սեղանին կմոտենանք։ Աստծո փառք ուտանք այն հոգիներուն համար, որոնք անցնյալ օրերուն դգարեին, անհանգիստ էին եւ այսօր առողջ վերադարձած են Տերոջ տունը, հատկապես Պետրոսյաներուն, շատ քիչ կտեսնես, որ երկուքը գող-կողքի նստած եւ այսօր գող-կողքի նստած են դեր օրդնեցես, Լաս Վեգասեն, Յութայեն մեզ գայցելեն դեր օրդնեցեսալ արադաբես։ Ասոնք են մեր ծանուցումները, հիմա Աստծո մեզի շնորած իր օրդնություններուն համար գնայինք, գաղոթենք, եւ գիտակցենք, որ Աստված բոլոր օրդնություններու ագը աղբյուրը ինքն է։ Մինչ կխոգանք, մեր հուրիքույրը գնվակե եւ աղոթքեն վերջը երկու ծանուցումներ ալգան պիտի հիշում։ Մեր Տերը, այս պահում գիտակցենք, որ ինչ որ ունենք եւ ինչ որ ենք, քու շնորհքովդ է։ Եվ ամենադեն մեզի գսորվեցնես, որ ամեն մեկս հավատարի մլանք քեզի, քու խոսքիդ համեմատ շարժենք, ընենք ինչ որ գպատվիրես, կթելաթրես։ Շնորհակալենք, որ մեզի առողջություն գուտաս, մեզի նյութական գուտաս, մեզի հաղորդակցություն գուտաս։
Եվ այս պահուն գաղութենք մեր նյութականին համար։ Եվ գուզենք բաժինմը քեզի վերաթարցնել հավատարմությամբ։ Գխնդրենք, որ թե օրտնես մեզ եւ օրտնես մեր լումաները եւ կործածես քո հավիտենական նպատակներուդ համար։ Հիսուսի անունով։ Ամեն։ Անցյալ երեքշաբթի մեր ազնիվ քրոջ մայրը անշնչացած մորը մարմինը հողին հանցնեցինք եւ ուրախ ենք, որ այսօր դերոջը տունը վերաթարցած է, գաղութենք իրեն համար, իր սիրելիներուն համար, որ շարունակեն Սուրբ Հոգիով մխիթարվել եւ ապրել քաղցր հիշատակներով։ Ոևէ մեկը չգրնար աբահովել, որ ինքը հոս երկրի վրա մնայուն է։ Անպայման ձերությունը չէ, որ մեզ գտանի, անպայման հիվանդությունը չէ, որ մեզ գտանի, որևէ ադեն գրնա մեր կյանքի թելը փրտիլ, ուստի քույրեր եղբայրներ պատրաստ լալու ենք, միշտ պատրաստ։ Եվ բաշխամունքեն վերջ հյուրասիրություն ունենք, հյուրասիրությունը մեզի գուկա Մարինե Թուֆենկչյանի գողմե, շնորհակալություն գայտնենք, սիրելի քույր մնե Անիգա, ինչ նպատակով որ գնե Մարինեն, դերը քիդե, դերը օրտնե, դերը դա եւ վարձադրե առադաբես։ Եվ իմ ժամանակն է, որ մեր սիրելի Աննա Ստեփանիդին իր մեներքով պատկամե մեզի, որ մեի հետ դերոջը խոսկաննա հրամեցեք։ Այդ կոպեր գիչն է թրան
կրոնից գործված մի այն թե սիրդը պատ Հայդ կոպերգիչ է տրմատ կանար Սերի դուրետ հագուկ ամատ Նա գազադիկ է սիճագից գործված մի այն թե սիրդը Մեզ մեզ շատ էր գիտեին այս երգը, հավանաբար մրթմրթացինք, կամ ներքնաբես երգեցինք, իսկապես Տերը ամեն անհատի սրդին թուրը գզարն է։ Պատրաստենք Տերոջը խոսքին, գուքա մեզի ղուգասուի ավետարանեն, Gospel of Luke, Եվ այսօր պատկամը մեր ապրելակերպի մասին է, ինչպես կապրենք, և Աստծո խոսքը ինչ կսորվեցնե մեզի, թե ինչպես պետք է ապրենք. Ղուգաս 16, Luke chapter 16, I will be reading verses 19 to 23, բիդի գարտամ, դաստը իններորդ համարեն ըսկսյան։ Հարուստ մարդ մգար, որ ձիրանի ու պեհեզ գհակներ, և ամեն օր պարավորաբես ուրախություն գներ, ուղազարոս անունով աղկատ մգար, վերքերով լեցուն, որ անոր թրան արջև թրված էր, Եվ գպապակեր, որ այն հարուստի սեղանին ինգած պշրանքներեն իր փորը լեցնե։ Նաև շուներնալ գուկային և անոր վերքերը գլզեին։ Ու եղավ, որ այն աղկադը մերավ։ Ուրեշտակները ապրամի քոքը դարին զանիգա, հարուստ ալ մերավ ու թաղվեցավ։ Եվ թժողքի մեջ, երբ դանչանքի մեջ էր, իր աչկերը վերցնելով հերույեն դեսավ, ապրահամը ու Ղազարոսը անոր քոքը հանքիստ նստաց։ Դերը օրդնե իր սուպ խոսքին ընթերցումը։ Ահավասիկ առակմը, որ արձանակրված է միայն ղուգաս ավետարանին մեջ։ Երբեմն գխորինք, որ առակները շինձու բատմություններ են, Երբ այդպես կխորինք, չարաչար գսխալինք, առակները ժողովուրդին առորիա գյանք են արնված օրինակներ են, որոնք Հիսուս կործածեց, որպեսի իր աշագերտներուն և իրեն ունգնդիր ժողովուրդին, իրենց առորիային ընդմեջ են խոսի, որպեսի բատկամը հասկնալի և ընդունելի ընլավ։ Հիսուս երկրի վրա իր ծառայության ընթացքին օրինակներ կործածեց։ Եվ ընդհանրապես խոսակցության ընթացքին, երբ օրինակներ կործածենք, Մարդոց ավելի հասկնալի գլա, խոսակցությունը, նյութը։ Հիսուս կխոսի երկու անհատներու մասին, միայն մեկուն անունը դալով։
Երբ անուն գուդա իրական անուն է ժողովրդի մեջ հիշված ծանոթ անուն մը որ նման վիճակի մեջ էր մեգուն համար գսե հարուստ մարդ մը իս երկրորդին համար գսե աղքատ ղազարոսը Երբ գնայինք այս արագին, ասված սուրպոքի միջոցավ մեզի սորվեցնելիքներ ունի։ Սուրպոքին միշտ բադրաստ է մեզի հավադացյալներու սորվեցնելու, եթե որբես հավադացյալներ մեր ագանչները իր ծայնին են, մեր սրդերը պաց են իր արջև, եվ եթե գարաճարգե փոփոխություն բադրաստ լանք փոխվելու, վերջի վերջո դերոչը պապակը նբադագը մեզ իրեն նմանցնել է, որբեսի ինչպես ինք գվարվի, ինչպես ինք կխոսի, ինչպես ինք կկործե, թուն և եսալ իրեն նման, մեր պրկչին նման եղող հավադացյալներ լանք։ Ընդհանրապես, մինչ նգարակրությունը մեզի գուդա Հիսուս, պարեսեցիներու նգարակրությունը, Պարեսեցիները ինքնահավան անցեր էին, գխոր էին, թե իրենք լավակույնն են և լավակույնը գիտեն։ Եվ գանդես էին ընդհանրապես մնացյալ ժողովրդի տասագարքերը։ Եվ Հիսուս կսորվեցնե Պարեսեցիներուն։ Եվ այսօր կսորվեցնե մեզի այս արագի միջոցով։ Եվ գխոսի մեզի ծույց տալով երեք հագասություններ, երեք դարբեր վիճակներ, որ այս երկուքը մեգուն անունը ղազարոս, մույսին անունը անհայտ, իրենց վիճակներուն միջոցավ դերգուզե մեզի խոսիլ։ Եթե գուզենք հասկնալ բատկամը, շատ ու շատիր լալու ենք, որով հետև նախ կտեսնենք հագասություն գյանքի մեջ, հագասություն հարուստ մարդուն և աղքատ ղազարոսի միջև։ Գսե հարուստ մարդ մներ, այս հարուստ մարդը գարողություն ուներ ամեն օր ձիրանի և պեհեզ, այսինքն ծանր հակուստներ, սուղնոց հակուստներ, թանգարջեք հակուստներ հակնելու։ Եվ ամեն օրալ ուրախություն ընելու, գեր ու խումի սեղաններու շուրջ։ Գա արդյոք մեգը գամ մեգեր, որ այս պահուն գբատկերացնեք, հավանապար նման մարդոց հանդեպ հիացում կունենանք, թերևսալ նախանց կունենանք, ինչու մենք այդպես չենք։ Բայց ըսկուշ պետք է լանք ժամանակավոր նյութական պաներու վրա նախանց ունենալու։ Եթե գուզեք, ամեն մեկս պետք է նախանց ունենանք, երբ կտեսնենք մեկը հոգևորապես ավելի գաջի, ավելի բտղափեր քույրմը եղբայրմն է,
Pari nachants unenank vorbesi menkal oreor. Vatraperelank. Mer shurchiner desnen vor gajink. Gepochwink. Iren gerbaranagits gelank. Dere ait pari nachantsov vare amemegas. Terevaska hartsenenk. Իրավունք ունինք ալ հարցնելու, ինչու մեկը հարուստ է, մույսը աղկատ։ Եթե այդ օրերուն հրյաները հետևեին Աստծո դված օրենքներուն և պատվիրներուն, շատ հավանապար աղկատություն չեր լար Եվ գամ շատ քիչ աղկատներ գլային։ Բայց եթե հարցնեք այսօր մեր օրերուն, ինչու աղկատություն գա, այդ աղկատությունը ձուլության, մոլության, որպես հետևանք է, ձուլություն, մոլություն, հիվանդություն։ Եթե մեկը այս երեքը չունի, գնշանագե այդ անցը առողջ անց է, այդ անցը հարուստ անց է, մանավանդ երբ այդ անցը հավատացյալ է, դերոչմով հարուստ մեկն է։ Երկրավոր հարստությունները օրեոր գրնան փոխվիլ, օրեոր իրենց արժեքը գործընծնել, ինչպես այս օրերուն գնայիք, անոնք որ սագարանին գետևին, անոնք որ ըստակներ ունին, բայց մեկ հարստություն գա, որ մեկը քուցերքետ չգրնար առնել, և այդ հարստությունը ամփոփոխ է։ Երկրորդ անձը Ղազարոս անունով մեկն էր, որուն համար գգարթանք, որ անիգա աղկատ էր, սակայն ուրիշ բան մնալ գա, ոչ թե միայն աղկատ էր, այլ նաև հիվանդ էր, անգարող էր, որովհետև գգարթանք, որ անիգա հարուստ մարդուն թրանը կովը թրված էր, ինքը առողջ կալելով չեր եգած, այլ մեկը մեկեր պերած և թրած էին հոն, հարուստ մարդուն թրանը կով։ Հարուստ մարդը թյուրությամբ գրնար օգնել Ղազարոսին, սագայն զլացավ, ինքնապավ էր ինքը, Եվ ինք իր գյանքով և իր ունեցածով ուրախ հանքիստ և աբահով էր։ Երբ ասված մեզ դարպեր գերբերով և դարպեր չապերով գործնե նյութականով, ամեն մեկս պետք է գիտակցինք, որ այդ նյութականին դնդեսներն ենք։ Այդ նյութականը մերը չէ, դերը դված է, որպեսի փորձեմ ես, թե արդյոք իսկապես հավադարիմ դնդեսներ ենք, ինչպես կվարվինք մեր նյութականին հետ։ Հարուստը երբ գիտակցեր, որ ինքը դնդես է, անպայման իր հարստութենեն բաժին մը գհաներ, Եվ գհոքար Ղազարոսի բետկերը և գոգներ անոր։ Մույս կողմ է, գրնանք մտածել և իրավունք ունինք, ինչու հարուստ մարդը արդոնած էր, որ այս հիվանդ աղկատ Ղազարոսը իր թրանը առջևը մնա։ Թերևս կխորեր, որ
Այդ արդոնությունը դալով իր օգնության բաժինը գադարած է։ Այլևս ուրիշ բան ընելու պետք չունի։ Գամ գխորեր, թերևս իր հարուստ հրավիրյալները, որոնք գուքային և իր դունը գմտնեին, մտնելու ադեն որոշ ողորմություն մը գուդային աղկատ Ղազարոսին։ Սակայն այս հարուստ մարդը գանքի դանար, թե հինգ դագարանը ինչ կսե, թե ինչպես պետք է վարվինք աղկատին հետ։ Արագած 14. Աղկատին ողորմություն ընողը երանելի է։ Արագած 28. Աղկատին դվողը գարոտ չլար, բայց անգե երես թարցնողը շատ անեցքներ գառնե։ Ուրեմն դեսանք երկու անհատներ, հարուստ մարդը և աղկատ Ղազարոսը, կյանքի մեջ հագասություններ ունին։ Հիմա գնայինք իրենց հագասություններուն մահվան մեջ։ Երբեմն գխորինք, որ մահվան մեջ բոլոր մարդիկ հավասար են։ Բադահած է, որ հուղարգավորություններու ներգա գտնված ես։ Գնայիս հուղարգավորությունը, որ մեծածախս է։ Գղերագանը, ով որ այդ հուղարգավորությունը գգադարե, այնպիսի փաղաքշական, այնպիսի քովեստական խոսքեր գխոսի, երբեմն գզարմանաս, արդյոք այդ մերած անցը իմ ջանցած անցս է։ Բարօրինակ, բայց իրականություն, կարդացված բաժինը գսե, հարուստը մերավ։ Չեմ գիտեր, թե գյանքի մեջ ամեն բանի կպատրաստվինք, չէ՞։ Կպատրաստվինք արձակուրդի երթալու, կպատրաստվինք մեկը գտնելու, նշանվելու, կպատրաստվինք այս կամ այդ հյուրասիրության երթալու, կպատրաստվինք։ Կհարցնեմ, արդյոք սիրելի թանգակին հոգի կպատրաստվիս մահվան։ Եթե մահվան պատրաստ չես, ապրելու պատրաստ չես։ Ասիգա իրականություն է, միայն մահվան պատրաստ եղողը գրնա օրը օրին ապրիլ, գիտակցելով, որ իր վաղն ապահով է, թասավորված է, գարգատրված է, մտահոգվելու, խորելու բամը չունի։ Մերավ և թաղվեցավ։ Կասկած չգա, որ հուղարգավորությունը մեծածախս էր։ Բայց երբ Ղազարոսը մերավ, հին օրերուն, թեև հրյաները որոշ հարկանք ունեին մերած անհատներու մասին, սակայն անոր կարողություն չուներ Երուսաղեմ քաղաքեն թուրսը բարիսպեն թուրս աղբանոց մգար, որ շարունակ հոն Երուսաղեմցիկ իրենց աղբերը գայրեին, և շատ մը աղկատներու թիակները հոնգը նետվեին։ Երգուկ տալ մերան։ Հավանապար
հրյաներու սովորության համացայն, հադուկ սկավոր գիներ պերվեցան, որբեսի սուկնեն, լան, բորչդեն, հագարակ, որ իրենց սրդահադորը չէ, իրենց սիրելին չէ, վարցքով գպերեին, որբեսի այդ սուկը քիչմը ավելի զորավոր դարողությամբ հնչէ։ Նաև, եթե մեկը հարուստ էր, թանգակին յուղեր գպերվեին, որբեսի անոր մարմինը օծեն, այսինքն նյութական չեր խնայվեր։ Բայց աղկատ Ղազարոսը երբ մերավ, հավանապար թրացիները ասին ազատեցանք։ Աղկատ Ղազարոսը մեկը չուներ, որոնք էին, որ իրմով հետաքրքրված էին, Աստծո խոսքը գսե, շուներ գային, անոր վերքերը գլզեին։ Միայն շուները հետաքրքրված էին աղկատ Ղազարոսով։ Աղկատ Ղազարոս շարունակ դարաբանքի մեջ էր, բայց հիմա այդ մարմինի դարաբանքեն ազատաց։ Ըստ Աստվածաշունչին, երբ մահ գսենք, կնշանակե, որ հոգին մարմինեն գհերանա։ Եվ ուր գերթա հոգին։ Ես գամ ոյև է գղերագան, մեծ բաշտոնով գամ բարձ, չգրնար մեգումը հոգին մեկ տեղեն մույս տեղը փոխատրել, հագարակ, որ շատ մը հուղարգավորություններու ադեն նման պաներ գլսենք, բայց ասվածաշնչագան չէ, սուդ է, սխալ է, խապեյություն է։ Ասվածաշնչը գսե, երբ մերնողը հավադացյալ է, անոր հոգին ռոբեյական կերցա երգենք, գարկմը հարավանդյուններ գսեն, գերթա դեղմը և գսպասե, շոգեգարկի գայանի բես, այսինքն, եթե այս ուղությունը չես սիրեր, հոն դոմսըտ կպոխես և ուրիշ ուղությունով ուրիշ դեղմը գրնաս երթալ, այդպես պան չգա։ Եվ մահվնե ետք հոգիի համար աղոտքնել, ճաշնել, նվիրադություններնել, պոլորը անիմաստ է, որոնև հոգիին վայրը չես կրնար փոխել, չենք կրնար փոխել։ Եթե մեգումը հոգիին երթալու դեղը բիդի որոշվի, այստեղ է, երբ այդ անցը գաբրի գշնչե, երբ Հիսուսը գնդունի որբես անցնագան պրգիչ, այդ անցը երգար գամ գարջ աբրի իր երթալիք տեղը որոշ և հստակ է։ Բայց այն անհատը, որ անհավատ է, առանց Հիսուսի գաբրի անոր հոգին ուղագի թժողք գերթա։ Դեսանք երկու մարդոց վիճակը գյանքի մեջ և մահվան մեջ։ Փիլիպեցիներու առաջին գլուխը գսե առաքյալը, ինձի համար ապրիլը Քրիստոս է ու մեռնիլը օգուտ է, շահ է։ Եգուրալ թուրսի մարդումը հարցուր, որ մերնի, հասկծուր, թե մերնիլը օգուտ է։ Աման վարգյամը ավելի աբրինք, մերնիլ այդ մասին մի խոսիր մեզի։ Բայց հավադացյալին համար աբրիլը, մերնիլը
Շատալ դարբերություն չներ, որտեղ փրկիչ մգա, Հիսուս մգա, որ ամեն բան կդարած է, մեր փոխարեն, ես եւ թուն ընելիք չունենք միայն թե հավատանք անոր, անոր կդարած կդարյալ գործին, իսկ առաքյալը Գորընթացիներու նամակի մեջ առաջին Գորընթացից 5 կսե, գիտենք, եթե մեր վրանի նման շինված տունը քագվի, անսերակորդ տուն ունինք երկնքի մեջ, հավիտենական, ինչ որ գա երկրի վրա քու մարմինդ, իմ մարմինս, ուշ կամ գանուխ, որպես վրան, որպես չադր, պիտի քագվի, եւ մենք հավիտենականության համար կպատրաստվենք, ուստի նայինք, այս երկու մարդիկը ինչ տարբերություն եւ հագասություն ունին հավիտենականության մեջ. Թժողքը մնայուն բադիժի վայր մնե, երբեմն մարդիկ կսեն, կմեռնիս կվերջանա, ոչ, կմեռնիս եւ կսկսի, կմեռնիս եւ կսկսի իրականը, մարդիկ կխորին, որ եւ որ մերան վերջացավ, ոչ, բամը չվերջանար, հոս վերջացած ես, բայց հոն գամ թժողքի մեջ, եւ աստվածաշունչը կնկարագրի թժողքը որպես դարաբանքի վայրմ, ուր շարունակ դարաբանք կա, ծավ կա, անվերջանալի դարաբանք եւ ծավ, ինչպես որ երկնքի մեջ ուրախությունը անվերջանալի է, գսե, երբ Աբրահամի քոքը գսե, աղքատ Ղազարոսը քնած, կնշանակե թրախտ քնած, ուրիշ բան մնալ գա, որ շատեր գխորին, որ գմերնիս, եւ այլևս քիդակցությունդ գործընծուցած ես, այս արագին միջոցով դերը մեզի գսե, որ հոգչեթե ուր ես, քիդակցությունդ քեզի հետ է, հոն ես, քիդակցությունդ չես գործընծներ, ինչու, մեկը հանգստության վայրի մեջ է, Աբրահամի քոքը, թրախտ, մույսը թժողքի մեջ կդարաբի. Հետաքրական բան մգա, այս հարուստ մարդը թժողքի մեջ կսկսի աղոթել, իր աբրած երկրի վրա օրերուն երբեք չեր աղոթած, թժողքի մեջ կսկսի աղոթել, ինչ կաղոթե, իր խոսքը գուղե հայր Աբրահամի, եւ գսե, արդոնե, որ աղքատ Ղազարոսը իր մադին ծայրը չուրին թացխե, երբերե լեզվիս թպչի, որպեսի քիչմը զովանամ, ինքն իր մասին կմտածի, դեք եսասիրությունը, անձնասիրությունը սարսափելի բան է, երբ քրիստոնեությունը մեզի կսորվեցնե մեր անձերեն թուրս ելելու, ուրիշներով հետաքրքրվելու և ուրիշներու մասին մտածելու, հարուստը եսասեր է, ճոխություններու մեջ կաբրեր, հիմա գաթիլմը չուր գուզե, գաթիլմը չուր, որ զովանա, ոմանք կհարցնեն, սիրո Աստվածը, ինչու թժողքը ստեղծած է, ինչու սիրո Աստվածը
մարդիկ թժողք կղրգե։ Երբ անհատներ կան այսպիսի հարցումներ կհարցնեն, կնշանակե, որ չեն գիտեր, չեն հասկնար, ոչ աստծո սերը, ոչ ալ մեղքին սարսափելիությունը։ Աստված Սուրբ Աստված է մեղքին չհանդուրժեր։ Մարդիկ այսօր շատ ձանձաղ հասկացողություն ունին հոգևոր բաներու հանդեպ։ Մեղքը թեթևի գարնեն, չեն գիտակցիր, որ մեղքը մեքենայա պար մարդուն հավիտենական գորուստ գդանի։ Եվ մեղքը ունենալ ըմբոստություն է սիրո Աստծո թեմ։ Աստված, հավատացեք, որ ոչ մեկուն թժող կղրգե։ Ամեն մարդ ինքզինքը թժող կղրգե, որովհետև այս ժամանակավոր կյանքը գաբրի անհավատությամբ։ Չեմ գիտեր, թե Աստվածաշունչի վերջին գիրքը հայտնությունը գարտացրեք, վերջավորության տարբեր խումբեր կնշե այդտեղ։ Առաջինը վախկոտներն են, երկրորդը անհավատներն են։ Այսինքն, անոր անհավատ է, անոր դեղը հավիտենական գորուստն է հավիտենական չարչարանքի մեջ։ Աբա գուկա հերթը մարդասպաններուն, սդախոսներուն։ Անհավատությունը երկրորդը նշված է այդտեղ։ Սարսափելի բան է անհավատը լալ, մարդոց կխոսիս, կսե ես չեմ հավատար։ Լրելյան թունալ կհասկնաս, որ այդ մարդը ինքզինքը թժող կղրգե։ Մեքենա է պար, այդպես է։ Հիմա թժվարություն մը գա, թժվարություն մը, որովհետև Աստծո խոսքը գսե շարունակությունը համարներուն, մեծ անցունդ կա, հայր Աբրահամ գսե, մեծ անցունդ կա մեր և քո միջևդ։ Այսին անգարելի է, մեկը մեկ կողմ է մույս տեղը երթա։ Դարիներ առաջ երդասարդ մը գար, իրեն կհարցնեի, կհավատաս դեր Հիսուսի, կհավատաս թժողքի, թրախտի, կսեր, որ մայրս կհավատա։ Եվ երբ մայրս սկսի հապշտագվիլ վեր պարսանալ, ես ալ իր պեշեն բիդի պրնեմ, երդամադան պան չգա։ Ամեն անց իր անցին համար հաշիվ բիդի դա։ Ամեն անց ինքը գհավադա գամ չհավադար։ Թժողքի և թրախտի միջև գամուրջ չգա։ Որքան անթութներ, որքան ծորեր իրենց միջև գամուրջներ ունին։ Եվ գամուրջները գաբահովեն, որ մարդիկ մեկ վայրեն մույսը գարենան հասնել, բայց գամուրջ չգա, թժողքի և թրախտի միջև գամուրջ չգա։ Անթունդ է, գարելի չէ փոխադրվիլ, մեկ դեղեն մույսը, եթե վերաբադվելին, եթե գաթողիկոսը, եթե քերաբայձարը, ով որ ալլա աղոթե աղաչե, չգրնար մեկը մեկ տեղեն մույսը փոխադրել, սարսափելի անթունդ կա։ Հարուստը գդարաբի հանգարց կհիշե։ Գխորինք, որ
հոն երթանքը հիշողությունը պիտի գործընծնենք, իրար պիտի չճանշտանք, աստվածաշուն չգսե, պիտի հիշենք ամեն բան, եւ պիտի ճանշտանք իրար։ Ինչ գսե հարուստը, երկրորդ աղոթքը գնե հայր Աբրահամի։ Գսե Ղազարոսը երգիր ղրգե գսե, հինգ եղբայրներ ունիմ։ Զարմանալի, չս էր, որ հինգ եղբայրներս թողքան հոս միասին ուրախանանք, այլ հինգ եղբայրներ ունիմ, որոնք թեև լսած են դերոջը խոսքը, բայց չեն հավատացած։ Թող Ղազարոսը երթա, խորելով որ, եւ որ մեկը մերելներեն ողջընծած գերթա, մարդիկ կվախտան եւ կհավատան, բայց եթե մեկը չհավատար, պիտի չհավատա, ինչ որ ալ պատահի։ Այսօր շատեր ինձի քեզի գսեն, եթե այսինչ տեսիլքը դեստեմ, կամ այսինչ մարգարեն դեստեմ, այսինչ արաքյալը դեստեմ, կհավատամ։ Շատեր Հիսուսի օրերուն տեսան եւ չհավատացին։ Գխորի հարուստ մարդը իր եղբայրներու մասին։ Ինչ պիտի լան իր եղբայրները։ Թժողքը սիրելիներ առանցնության վայրն է, դարաբանքի վայրն է, չնմանիր նոր դարվան խրախճանքի, չնմանիր հարսանեգան հանդիսության, թժողքը դարաբանքի վայր է։ Սակայն թժողքի մեջ եղողներ մտահոգությունը ունին, որ իրենց սիրելիներեն ոևէ մեկը այդ վայրը չկա, բայց փամը չեն գրնարնել, փամը չկար իրենց ձեռքերեն։ Հագարակ թժողքի դարաբանքին հարուստը չփոխվեցավ իր եսագետրոն կյանքեն։ Անցնասիրություն, աշխարհասիրություն Աստծո առջև մեղքեր են։ Ինչ էր հարուստին սխալը, երբ են գխորինք, որ հարստությունը մեղք է։ Ոչ, հարստությունը մեղք չէ, որտև Աբրահամ, հայր Աբրահամ թրախտի մեջ էր, հայր Աբրահամ հարուստ էր, հարուստներ գան, որոնք երգինք պիտի երթան, թրախտի մեջ պիտի լան, հարուստներ ալ գան, որոնք հավիտենական գորուստ պիտի երթան։ Այս հարուստ մարդը քեշ մեկը չէր, հատուկ չարություն մնալ ըրած չէր, բարձաբես անցնագետրոն գյանք մը գաբրեր, փոխանագիրը ստեղծիչը փարավորելու եւ օգնելու գարոդյալին։ Մեր բարդագանությունն է օգնել մեր շուրջը եղողներուն։ Ղազարոսնա չպրգվեցավ աղկադը լալուն համար։ Աղկադությունը կամ հարստությունը մեզ չպրգեր։ Աղկատ մեկը գրնա թժող երթալ, հարուստ մեկը գրնա երգինք երթալ, թրախտի մեջ լալ։ Հարուստ կամ աղկատ, ամեն մարդ դեր Հիսուսը ճանչնալու է որպես իր անձնական փրկիչը։ Օրմը Հիսուս հարցուց. Ինչ կշահի մարդ, եթե բոլոր աշխարհը վաստգի եւ իր անձը գործընծնե։ Թուն սիրելի թանկագին հոգի անձդ ապրեցնելու յետևե թող լա։ Շուտով պիտի գայնենք դերոջը առջև, եւ բոլորս ալ պիտի թադվինք այս քրքովը Աստվածո շնչով։ Ուրիշ կերպ չկա։
Այս քրքի ճշմարտություններն են, որ մեզ պիտի տադեն գամ երգինք, գամ թժողք։ Դերը շնորհեմ, որ ամեն մեկս գարենանք ապրիլ Դեր Հիսուսով եւ միշտ շրջահայաց ըլլալ։ Եթե կարողություն ունենք, պատրաստ լինենք օգնելու մեր շուրջիններուն, Դերը այդպես կուզե, ինքը գարեգից ասված էր, եւ կուզե, որ մենքալ գարեգից ըլլանք։ Մեր վերջին երգը պիտի լա 592, ուրախ եղեք Տերոջմով։ Ուրախ եղեք ով արդարներ, դուք որ դերդ ունիք ձեզ բաժին, Հարքով ծնձացեք միշտի դեր, միշտ ու նեղություն անհետին, ուրախ եղեք դուք դերոջ մով, ուրախ եղեք դուք դերոջ մով, ուրախ եղեք զի նայդեր, երկնից եւ երկրի քերակույն, խոսքով ստեղծեց աշխարհներ, կարող փրկի չէ ամենուն, ուրախ եղեք դու դերոջ մով, ուրախ եղեք դուք դերոջ մով, ուրախ եղեք միշտ դերոջ մով, փրկյալ իր փառքով թող ծնձան, ցայնով Դավիթով քնարով, ալելույաներ հարսանան, ուրախ եղեք դուք դերոջ մով, ուրախ եղեք դուք դերոջ մով։ Դեր շնորհակալ ենք քո խոսքի ճշմարտություններուն համար, շնորհակալ ենք, որ այսօր մեզի հարուստ մարդուն եւ աղքատ Ղազարոսի արագին միջոցով խոսեցար մեզի, որպեսի ամեն մեկս շրջահայաց ըլլանք, մեր ապրելակերպը քո խոսքիդ համացայն ըլլա, օրտնե ամեն մեկս, եւ գաղութենք, որ եթե հոգի մգա դագավին թրախտի ճամփուն վրա չէ, գաղութենք այդ հոգին համար, որ երբ տագավին ժամանակ ուշ չէ, գարենա շիդակ որոշումը առնել Դեր Հիսուսի հավատալ։ Եվ հիմա գաղութենք, որ մեզ արձակես խոսքիդ պատգամը ուրիշներուն հասցնելու, առաքյալներ, ավետարանիչներ ըլլալու, Հիսուսի անունով, ամեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այս պաշտամունքի ընթացքը գավարդենք Փառապանության երգով եւ օրհնության աղոթքով։ Հարքեմ ադիմ ուզորություն, հորն ու որդվուն եւ սուրբ հոգվույն, մի աստագան երորդության, Արքի պարձում նս հավիտյան, ամեն։ Եվ հիմա դերը օրդնե մեզ և բահե մեզ
դերը իր երեսը վերցնե մեր վրա եւ որ մի մեզի, դերը իր թեմքը բայձարացնե մեր վրա եւ խաղություն դա մեզի, եւ հիմա մեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգուն քաղցր հաղորդակցությունը մեզի եւ մեր իններուն հետ լա, այժմ եւ միշտ, հավիտյանս հավիտենից, ամեն։